18-ին, երբ որ մեր կառավարությունը ձևավորվել է, հայ բուդուր տալիս են, հողերը տալիս են, ես են անում, են անում, հետո երբ որ հասկացան, որ դա անհետ-հետ խոսակցություն է և դրանով ժողովրդին չեն խափի, հիմա սկսել են վախեցնել ժողովրդին, վախեցնում են, առաջ ադրբեջաններ Հայաստանի ժողովրդին վախեցնում պատերազմով, Արցախի և ժողովրդին, հիմա հանրապետականներն են սկսել պատերազմով վախեցնել Հայաստանի և Արցախի ժողովրդին, ասասները ի՞նչ է, ասում են, ես կառավարությունը ճիշտ քաղաքականություն չի վարում, դրա արդյունքում պատերազմ ալնելու, սրանք լրիվ ձեռ են առել, եթե այդքան հմուտ դիվանագետ էիք պատերազմից խուսափող, 2016 թվի պատերազմից խուսափեիք, բա ինչի՞ չխուսափեցիք, այ խելոքներ, այ հմուտ դիվանագետներ, դուք պատկերացնում եք ես անհայտեթությունը, բայց դեղ ուրիշ ավելի խորքային պրոբլեմ կա, նրանց ամենամեծ պրոբլեմը գիտեք որն է, 25 տարի Հայաստանի ժողովրդին մի քիչ ավելել է, 27-28 կառավարման մեթոդը եղել է մարդկանց վախեցնելը, երբ է հեղափոխությունը տեղի ունեցել, երբ որ մարդիկ սկսել են չվախենալ, և հիմա նրանք ուզում են նույն մեթոդը կիրառել, մարդկանց վախեցնել, մարդկանց վախեցնում են պատերազմով, մարդկանց վախեցնում են սեռական փոքրամասնություններով, մարդկանց վախեցնում են ինքնության կորստով, հանրապետական իշխանությունից ավելի մեծ վնաս հասցրած հայի ազգային ինքնությանը քաղաքական ուժ չկա և չի եղել, նրանք նժդեհի նկարի տակ պահկվելով ոչնչացնելիս են եղել հայոց ինքնությունը, որովհետև նրանք ոչնչացրել են հայ մարդու հպարտությունը, փորձել են ոչնչացնել, բայց չեն կարողացել, եւ 2018 թվին հայ մարդը կանգնել է եւ ոչնչացրել է այդ ոչինչ իշխանությունը, այդ ինչեր ոչիստների իշխանությունը, և այդ ոչիստների իշխանությունը այլևս ոչ ևս է և այլևս երբեք չի վերադառնալու Հայաստան, նրանք Հայաստանում քաղաքական գործունեություն վարելու հնարավորություն չունեն, Սերսարքսյանի և Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ, նրանք հիմա միայն մի բան ունեն անելու, կամավոր հալանվածը կոպեկ-կոպեկ վերադարձնել բանակին, զինված ուժերին, Արցախին, Հայաստանի Հանրապետությանը, Արցախի ժողովրդին և Հայաստանի ժողովրդին, և ժողովրդը կքննարկի ների նրանց թե չների։